Ուրեմն 60-ական թվականները ժամանակակից մշակույթի համար շատ մեծ նշանակություն են ունեցել։ Կարելի է ասել, այն բաները, որ մենք համարում ենք ժամանակակից գաղափարներ, ծնվել են հենց 60-ական թվականներին։ Կարամ հիշել, contemporary art, postmodernism, չգիտեմ, կոնցեպտուալիզմ եւ այլն, այսինքն դրանք գաղափարներ են, որոնք ծնվել են 60-ական թվականներին, հատկապես արվեստագետների ուսանողության, չգիտեմ, այդ ակտիվ ինտելեկտուալ առաջին հերթին գործունեությամբ, որովհետև 60-ականներին հայտնվեցին փիլիսոփաներ, մտածողներ, որոնք կարծես թե որոշեցին, թե ինչպիսին պիտի լինի, ասենք, այդ թվում նաև փիլիսոփայությունը, այդ թվում նաև սոցիոլոգիան, այդ թվում նաև անթրոպոլոգիան։ Ուրեմն այդպիսի երևույթներից մեկը, որ ծնվել է 60-ականներին, դա վիդեոարտն է։ Վիդեոարտին նախորդել էր իհարկե այսպես կոչված ավանգարդիստական կինոն, դադայիստական կինոն օրինակ, բայց որքան էլ որ տարօրինակ լինի, վիդեոարտի սկզբնավորման համար իմպուլսը եկել էր ոչ թե ասենք ավանգարդ կամ այդ տիպի ասենք կինոմատոգրաֆից, այլ եկել էր հեռուստատեսությունից։ Հիմա մենք փորձենք հասկանալ, թե ինչու հենց հեռուստատեսությունը եղավ եւ առաջին գործիքը եւ առաջին ուրեմն կարծես թե օբյեկտը վիդեոարտի համար։ Ուրեմն ինչու է տարբերվում հեռուստատեսությունից վիդեոարտը։ Նախ եւ առաջ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչ նշանակություն ունեն տեխնիկական միջոցները արվեստի համար։ Օրինակ Ջոն Բերգերը նշում է, թե ինչ կարևոր նշանակություն ունեցավ յուղաներկի հայտնագործությունը Հոլանդիայում, որովհետև մինչև այդ օգտագործող ներկերը շատ շուտ չորանում էին, այո, իսկ յուղաներկը կարելի էր օգտագործել, որպեսզի պատկերել քաղաքենուն սիրելի, ասենք այդ բաները այդ, մանր-մունր բաները այդ բաներում, դրա համար օրինակ 17-րդ դարի, ասենք, այդ նկարչության մեջ շատ կան այդ տեսակի, չգիտեմ, հայլի, դրանք էլ կոչում են, չէ, ուզում եմ հիշեմ ոնց էին կոչում, դրանք կոչում են արվեստի առարկաներ, այսինքն 17-րդ դարում համարվում էր, որ կան առարկաներ, որոնք արժանի են պատկերելու, եւ կան առարկաներ, որոնք արժանի չեն։ Եվ այստեղ չի կարելի, ուզում եմ ասեմ, որ նույնն էլ կարելի ասել, ասենք կինոյի եւ լուսանկարչության ազդեցությունը բանի վրա։ Եվ իհարկե, ինչպես ասեցինք, եթե նայում ենք վիդեոարտի առաջաշրջանում, մենք տեսնում ենք, որ ինքը առաջաշրջանում շատ մոտիկ է հենց հեռուստատեսությանը, բայց նրանից տարբերվում է։ Առաջին ինչով է տարբերվում։ Գիտեք, հեռուստատեսությունը ուրեմն նախատեսված է զանգվածային լսարանի համար, հեռուստադիտողի համար։ Եվ շատ հետաքրքիր է, որ ըստ էության հեռուստատեսությունը շատ կարևոր դեր կատարեց։ Այսինքն փաստորեն է, որ մենք ասում ենք զանգվածային մշակույթ, կամ ասում ենք զանգվածային կուլտուրա, զանգվածային հասարակություն եւ այլն, մարդկանց կարող է զանգվածային հասարակություն դարձնել մինչ որ տեխնիկական միջոց, որ այդ բոլոր մարդկանց կկապի։ Հա, եւ կարելի է ասել, որ հեռուստատեսությունը եւ զանգվածային այդ հասարակության ձևավորումը իրար հետ փոխկապակցված էին։ Օրինակ ձեզ բերեմ, Ռաբիզը, օրինակ, ասենք, ես այդ օրինակը բերել եմ մի անգամ, Ռաբիզը օրինակ տարածում չէր ստանա, եթե հանկարծ չլինեին մագնիտոֆոնները, որտեղ բազմացման միջոցը շատ կարևոր է, որպեսզի ասենք թե
այդ ռաբիս երաժշտությունը կամ, չգիտեմ, ռոք երաժշտություն մոտ գործի բոլորի տունը։ Ուրեմն այստեղ է։ Ուրեմն վիդեոն տարբերման նրանից, որ ինքը զանգվածային մշակույթ չի։ Այսինքն ինքը ցուցադրման գալերեաներում կամ ուրիշ համապատասխան տարածքներում եւ փաստորեն կարող են ասենք հազարավոր մարդիկ նայել, բայց ամեն անգամ դիտողը ուրեմն պահում է իր անհատականությունը կարծես թե։ Ուրեմն երկրորդը պետք է մենք հասկանանք, որ կա հետևյալ հերթատեսությունը լինի, կոմերցիոն լուսանկարը, գովազդը եւ այլն եւ այլն, ուրեմն իրենք կոդավորված են որոշակի ձևով եւ ենթադրում են արդեն, որ հերթադիտողը պետք է օրինակ կամ կինո հոլիվուդյան ֆիլմ նայողը պետք է բոլոր կոդերը հասկանում եւ ճիշտ վերլուծում, չէ՞։ Օրինակ ասենք այդ բաժանումը, չէ՞, բարի եւ դրական եւ բացական հերոսների եւ այլն։ Ուրեմն վիդեոյի համար վիդեոն աշխատում է, ուրեմն բանի, չէ՞, պատկերի տրանսֆորմացիայի վրա։ Եվ այդ առումով արդեն այդ ոնց են ասում, մաս կուլտուրայից վերցած մեր ունակությունները հասկանալ եւ ընկալել այդ պատկերը, ուրեմն դադարում են աշխատել։ Տեքստը դա նշանակում է, որ ասենք թե էլեմենտներ իրար հետ կապված են որոշակի տրամաբանությամբ։ Այդ առումով վիդեոն տեքստ չի, այլ տեքստերի տարբեր տեքստերի ամբողջություն է։ Այսինքն վերցնենք դասական մեդիաներ, նկարչություն։ Ինքը կարող օգտագործի, ասենք նկարչության կինոյի դիսկուրսը կարող օգտագործի, կարող օգտագործի հերթատեսության դիսկուրսը, կարող օգտագործի, չգիտեմ, պոեզիայի դիսկուրսը, չէ՞։ Եվ այլն, այսինքն ինքը տարբեր տեքստեր եւ դիսկուրսներ են։ Նու պետք է ձեզ ասեմ, որ վիդեո արտը իհարկե իր ստեղծելուց հետո մեծ պոպուլարություն ունեցավ արվեստագետների մոտ։ Կարելի է ասել, բանից հետո, գեղանկարչությունից հետո վիդեոն կարծես թե հիմա պոպուլարությամբ կարող է բան անել, էլի, այդ տեսակի պոպուլյար մի բան։ Ուրեմն, ինչպես ասեցի, բանը թույլ է տալիս, վիդեոն թույլ է տալիս, քանի որ այդ շփումը, չէ, բանը, իր հանդիսատեսի հետ, անհատական ձևի է, ուրեմն ինքը ոչ միայն բազմակողման է, այլև ինտիմ գործիք է հանդիսանում։ Վիդեոն այդ առումով կինո չի, որովհետև կարող է օգտագործել դերասաններ, կարող է չօգտագործել։ Այն կարող է լինել պատմողական, բայց կարող է լինել չպատմողական։ Եվ այլն։ Այսինքն կինոն չի օգտագործում այն բաները, մեթոդները, որ վիդեոն չի օգտագործում այն մեթոդները, որ կինոն անում է։ Ավելի շուտ ինքը փորձում է հասկանալ, թե ինչ են մեզ ասում, ասենք կինոյի պատկերները։ Ուրեմն, ինչպես ասեցինք, ուրեմն դա վիդեո արտը, ուրեմն ինքը անհնարին էր, ոնց որ ասենք ռաբիս երաժշտությունը վիդեո մագնիտոֆոնի հետ կապեցին, ասում եմ, այդ կասետային մագնիտոֆոնի հետ, այնպես էլ բանն է։ Համարում եմ, որ ինքը ծնվել է 65 թվականին եւ երբ որ հայտնվեց Sony պորտապակ շարժական տեսախցիկը։ Ուրեմն արվեստագետներից այդ տեսախցիկից առաջինը գնեցին, ուրեմն Warhol-ը եւ Namjoon Paik-ը։ Եվ Namjoon Paik-ը հենց գնեց եւ առաջին անգամ ինքը նկարահանեց խցանում Նյու Յորքում, որը բանը որը Հռոմի Պապ Պողոս 6-րդն էր եկել, կարծես դրա համար այնտեղ խցանում էր։ Եվ
Փաստորեն, չնայած այդ աշխատանքը իհարկե չի պահպանվել, ցավոք սրտի ինչպես լինում է, ասենք, Յուշանի ֆանտանը չի պահպանվել այդ։ Որ 60-ական թվականները դա այնպիսի տարիներ էին, լինեին սիտուացիոնիստներ, լինեին բաներ, որոնք բաներ, ուրեմն կարելի է ասել, դա կապիտալիզմի քննադատության մի նոր ալիք էր։ Որովհետև կապիտալիզմը ինքը փոխվել էր, չէ՞, բաները, օրինակ Ջեյմիսոնը, Ֆրեդրիկ Ջեյմիսոնը հայտնի տեսաբան, ասում ուշ կապիտալիզմի մասին։ Ուրեմն ուշ կապիտալիզմը ունի իր սեփական գաղափարախոսությունը, որը տարածում է կոմերցիոն կինեմատոգրաֆը, բայց հատկապես ուրեմն երաժշտությունը։ Ուրեմն եւ այդ առումով 60-ականներին արվեստագետները համարում են, որ վիդեոն կարող է լինել քննադատական գործիք քաղաքական եւ սոցիալական փոփոխությունների համար։ Եթե կոմերցիոն երաժշտությունը եւ կոմերցիոն այդ երաժշտությունը եւ կինոն աշխատում են, չէ՞, ստատուս քվոյի համար, որպեսզի ամեն ինչ անշարժ մնա, ուրեմն վիդեոն փոփոխությունների համար է։ Եվ այս առումով արվեստագետները հատկապես իրենց առաջ 60-ականների շրջանն եմ ասում, հատկապես ագրեսիվ, ոչ միայն քննադատաբար, այլև ագրեսիվ էին տրամադրված ուրեմն երաժշտության դեմ։ Օրինակ ասենք Վոլֆ Հոստելը, որը 60-ականների հայտնի է, օրինակ տորթեր էր նետում երաժշտացույցի վրա։ Ուրեմն կապում էր, ասենք, չգիտեմ, երաժշտացույցը փշալարերով, գնդացրից, ասենք, կրակում էր երաժշտացույցի վրա։ Վոլֆ Կալենը էկրանը վերածեց հայելու, այսինքն, որպեսզի ոչ թե հաղորդում նայի, այլ երաժշտատող կարողանա ինքն իրեն էլ տեսնել, որտեղ այդպես կարծես թե մարդու անհատականությունը կորում է։ Art Farm, մրգնաֆերման, ուրեմն էլի, ասենք թե բազմաթիվ աշխատանքներ ունի, որոնք բավական ագրեսիվ են տրամադրված, ինչպես սպառողական մշակույթի եւ իհարկե ասենք երաժշտատեսության դեմ։ Հետո բան կանենք, կանդրադառնամ ես Art Farm-ին։ Օրինակ ասենք թե շատ հայտնի բանն է, արվեստագետ վիդեո արտի հիմնադիր համարվող Նամգյուի Պայկը 65 թվականին այսպիսի աշխատանք է ներկայացնում։ Ուրեմն երաժշտացույցը միացված է եւ ինքը այցելուներին առաջարկում էր մագնիսով ծռմռել այդ երաժշտատեսային բաները։ Պետք է ասեմ, որ երաժշտատեսության նկատմամբ ատելությունը ինձ թվում է մարդկանց մոտ շատ բնական զգացողություն է։ Դա ունեն ոչ միայն ասենք արվեստագետներ, այլ նաև հասարակ մարդիկ, որովհետև ինքը բավականին պարտադրող գործիք է հանդիսանում, եթե ու ինքը չի կարող ուրիշ դերով լինել, ինքը չի կարող անհատապես լինել մարդու, եւ այդ առումով ասենք ինքը պետք է ոնց են ասում, տափակ ինչ-որ բաներ ասի։ Հա, դրա համար խորհուրդ եմ տալիս Բուրդեի երաժշտատեսություն գիրքը, որտեղ որ այդ հրաշալի սոցիոլոգը տենց լավ քննադատում է բանի։ Ուրեմն Ջոզեֆ Բոշնել բարձրացնում որ բավականին ատում էր ուրեմն երաժշտատեսությունը, ուրեմն ինքը ծածկեց էկրանը թաղիքով եւ բանը ձեռքին հագավ այս բրանդկան մարտի բաներ, այդ կոչվում է TV թաղիքի բան, հա, որ ինքը պատրաստ է դիմակայելու երաժշտատեսային բռնությանը։ Բայց իմ կարծիքով դուք երևի գիտեք մինիմալիստ Ռիչարդ Սերրայի մասին։ Ես շատ կուզենայի բան անել, կներեք, հա, ես շատ կուզենայի, որ մենք օրինակ բան անենք, նայենք Ռիչարդ Սերրայի այս ֆիլմը։ Իմ կարծիքով սա երաժշտատեսության մինիմալիստական ոճով արված, երաժշտատեսության քննադատության ամենահրաշալի
ուրեմն բանից մեկ ամբողջը չենք նայելու, մի մասը կնայենք։ Ուրեմն ես մի երկու բան կարդամ, չնայած դուք տեսնում եք, չէ՞։ Իդեան կայանում է հետևյալը, որ բանը սպառողը հանդիսանում է ոչ թե մեկը, ով սպառում է ապրանքը, հակառակը գովազդի համար սպառողը ինքը ապրանքը։ Ոչ թե դուք եք սպառում, այլ գովազդի միջոցով երթատեսությունը սպառում է ձեզ։ Բայց ուշադրություն դարձեք երաժշտությունը։ Պես քնեցնող, հանգիստ։ Շատ հետարքիր է նամջույն պայքի կերպարը։ Նու ինքը ծնվել է բանում, ճապոնական կայսերությունը, որտեղ Կորեան այն ժամանակ ճապոնական կայսերության մասն էր կազմում։ Չնայած ընդ գրած է Կորեա, բայց իրականում ինքը ծնվել է Ճապոնիայում։ Ոնց որ օրինակ ես ծնվել եմ սովետական միությունում, որը գոյություն ունի։ Ուրեմն նախ առաջ ինքը դաշնակահար էր։ Եվ պետք է ձեզ ասեմ, որ իր կյանքի մեջ երաժշտությունը շատ կարևոր դեր է կատարում։ Ինքը ծանոթ էր, ասենք, ժամանակի ավանգարդիստ երաժիշտներից, հատկապես շատ ազդել Ջոն Քեջից։ Իր ընկերն ա եղել Շտոքհաուզը։ Ուրեմն եղել է Ֆլուքսուս խմբի անդամ, որի մեջ մտնում էին տարբեր այդպես այդում քեջը, այդում ասենք ակցիոնիստներ, ուրիշ արվեստագետներ եւ այլն։ Եվ իհարկե ասենք մի բան էլ պետք է ձեզ ասեմ, որ դուք պետք է հասկանաք։ Ինքը շատ յուրօրինակ մարդ է։ Առաջին այն պատճառով, որ ինքը հավատացյալ բուդդիստ է։ Եվ դրա համար ավտոմոբիլ չէր քշում։ Դա շատ կարևոր է։ Կարևոր նախ եւ ինքը բանում այդ 63-ի ֆրայցելումը ինքը ծանոթանում է Շարլոտա Մուրմանի հետ, որ իր կյանքում մեծ դեր է կատարել։ Ես կուզենայի եւ այստեղ բան 66-ից 69 թվականներին ինքը բան սկսում է բազմակի անում է իր առաջին բազմակի մոնիտորներով ինստալացիաները եւ այդ ժամանակ իր ռազմավարությունը շատ բարձր էր մագնիսի միջոցով աղավաղել պարտերները հետո 60-ականների վերջին 70-ականների սկզբին շատ կարևոր դեր է կատարում վիդեոսինթեզատորները սովորաբար ասենք թե արվեստագետները իրենց ձեռքերում վիդեոսինթեզատորներ էին սարքում ինչ նշանակում վիդեոսինթեզատորներ այսինքն դրա միջոցով դու կարող ես ինչ անել պայծառությունը փոխել ձգել եւ այլն Եվ 74 թվականին ինձ թվում է ինքը ստեղծում է իր առաջին հետարքիր գործերից մեկը, սա կոչվում է TV Buddha։ Եվ այստեղ դուք տեսնում եք, որ օրինակ ասենք թե ոնց է ինքը փորձում համադրել հեռավոր արևելյան մշակույթը, որի ներկայացուցիչն է ինքը, որտեղից ինքը ծագում է,
Եվ ոնց է ասում, ժամանակակից արևմտյան տեխնոլոգիական հասարակությունն։ Հարկավոր է շատ բան անել, հա։ Դուք տեսնում եք, չէ՞, որ այնտեղ բանը Բուդդան նկարահանվում է եւ բանը այդ ազդանշանը փոխանցվում է էկրանին։ Բայց դες թվում է, որ եւ բանը, եւ դες թվում է, որ Բուդդան բանը նայում է իրեն։ Բայց հարցն այն է, որ Բուդդայի արձաններում բաները աչքերը փակ են։ Այսինքն, այո, շատ արևելյան է։ Եվ այստեղ հա, եւ Նամջունպայքը հենց դա նկատի ուներ, այսինքն բուդդիստական ինքնահայեցումը երբեք պետք չի, ասենք, ոնց են ասում, շփոթել արևմտյան ինքնաարտահայտման հետ։ Շատ բանն է։ Հետո ինքը օրինակ ասենք թե հերթատեսություններ են արել, որտեղ ոչ թե հաղորդում ես նայում կամ լսում, այլ բանն է։ Ոնց են ասում, գալիս է լրությունը վայելելու։ Իսկապես դրա ձենը կտրվեց էլի հերթատեսության։ Ես երեք տարբերագոյություն ունի բանը Բուդդա TV-ի, երրորդը շատ ավելի տպավորիչ է, ուրեմն Բուդդայի երեք արձաններ են, սենց մեկը ուղիղ, մեկը սենց կողքի, մեկը այդպես, եւ այնտեղ ասենք թե հերթատեսության այդ, չգիտեմ, մնացորդներ են այդ կմախքն է մնացել հերթատեսությունից, բայց էլի Բուդդան ու հերթատեսությունը իրար դեմ են։ Նամջունպայքը հասկանում էր, որ ինքը հերթատեսությունը բավական այլանդակ երևույթ է։ Եվ ինքը ձգտում էր, որպեսզի ինչպես անել, որ ինքը դառնա գեղեցիկ։ 1003 հերթացույցը, այս ինստալյացիան նվիրված է Սեուլի օլիմպիական խաղերին, դուք պատկերացրեք, թե ինչքան դժվար է այդպիսի գործ անել։ Թվային տեխնոլոգիաներ չկան, ամեն ինչ անալոգային է։ Հիմա թվայինով չեն կարողանում, ասենք, ոնց են ասում, մեխանիզացիա անել, ուր մնաց կներեք այդ անալոգովի այդ պրիմիտիվ գործիքներով։ Նու այստեղ տիպիկ բուդդիստական բանն է, կոչվում է TVID, այս գործը, կարելի ասել էկոլոգիական մտածողության լավ օրինակ է։ Ուշադրություն դարձեք տեխնոլոգիականն եւ բնականն ոնց են ասում ներդաշնակված են իրար հետ։ Նու այստեղ դուք տեսնում եք Շարլոտա Մուրմանին, ինքը թավջութակահար էր, միասին շատ գործեր են արել, սա բավականին տեխնիկապես դժվար աշխատանքը, իսկապես Շարլոտա Մուրմանը նվագում է։ Եվ էկրանների վրա շարժումը սինխրոնացված է իր շարժումների հետ։ Դրա համար ինձ թվում է մենք կարող ենք հարգել եւ մի շատ կարճ բան նայել, էլի։ Հա։ Настроиться на мир Намджунпэка можно было в галерее третьей семьи выступленных более чем 200 работ художника корейского происхождения, самых известных это Будда, писатель собственному изображению на телевизионном экране, который передается с видеокамеры, направленной на него же. Умершего в 2006 году считают основателем видеоарта как формы художественного самовыражения. Он хотел заставить нас задуматься над тем, что мы смотрим, но также о том, что однажды мы должны основать свои собственные каналы. Получается, он думал о создании подобия YouTube еще в середине 20 века, где каждый может вести свой собственный канал. Использование телевизора при создании
լավ էր, հիմա անցնենք մեր գործին։ Ոստել է ռադիկալ, շատ ռադիկալ ազնվորություններ, որ ինքը հավատում էր, որ մեր ժամանակների տեխնոլոգիական նորարարությունները հետընթաց են իրենից ներկայացնում և զրկում են մարդուն ազատ մտածելու և ստեղծագործելու կարողությունից։ Իհարկե, Ֆոստելը հավատում է, որ միայն իսկական արվեստագետը, որ շարունակական կայացման մեջ է, ունի տեխնոլոգիաների կողմից խոշտանգող աշխարհը վերափոխելու, նորացնելու ուժ, որպես իսկական հումանիստ մի անգամ ասած, բոլոր մարդիկ արվեստի գործեր են։ Հիմա տեսնեմ մի բան կա։ Սա էնդոգեն, այս աշխատանքը կոչվում է էնդոգեն, ուրեմն դեպրեսիա, և իսկապես շատ դեպրեսիվ գործ է իրենից ներկայացնում, ուրեմն անսարք հերթացույցներ են, աղավաղված պատկերներով, իսկ նրանց մեջ իհարկե ման են գալիս մի քանի ընդկահար։ Ուրեմն Անտվարմի մասին կուզենայի ասել, որտեղ ոնց են ասում իրենց ակցիայում Մեդիաբորն 75 թվականի, ուրեմն սա իրենց աշխատանքներից մեկն է, ինչպես ասում են, իրանք ասել եմ արդեն, որ իրանք պայքարում էին սպառողական հասարակության և այլն, 4 հոգի էին, այդպես հիմնականում ճարտարապետներ, դրանպես պետք է ձեզ ասեմ, որ և դուք տեսնում եք ինչ է կատարվում, այսինքն իրար վրա շարված հերթացույցներ են, որոնց մեջ որոնց հարվածում է կադիլակը, չէ, երկու ամերիկյան սպառողական մշակույթի երկու սիմվոլներ և տեղի ունենում ինչպես հեռվեր։ Սա ուրեմն հերթատեսությունը քննադատելու դեկոնստրուկցիայի, ասենք, ձևն է հանդիսանում։ Օրինակ, ասենք, ինքը վերցնում է բանը, տեխնոլոգի տրասմեն, Wonder Woman սերիալը ինքը վերցնում է և սկսում է բան անել, ֆիքսել, ասենք, կեղծ ժեստերը, կեղծ, չգիտեմ, շարժումները և այլն, և դրանով փորձում է դեկոնստրուկցիայի ենթարկել այդ ամբողջ սերիալը։ Ցույց տալ, թե օրինակ, ասենք, ոնց ինչքան տգեղ այնքը սարքված երևի, այդպես ասենք։ Հիմա կնայեք հասանք շատ մի հատ բանի, ուրեմն դժվար դեպքի Հովհաննես Մարգարյանն է, հիմա մենք կնայենք, ուրեմն այս մեր ընկերոջը, 2005 թվական այս տեսքումն էր Հովհաննես Մարգարյանը։ Ինձ թվում է բանն է, սա իրականում ինստալացիա է, այսպես հերթադիտողն է, որը լսում է CNN-ի քաղաքական լուրերը։ Ну, այդ տողը տեսնում եք, չէ՞։ Լավ։ Բայց ոնց են ասում, ոչ թե մենք պատկերն ենք տեսնում, այլ թե ոնց է
Ովան արվեստագետը, ասենք, արձագանքում դրած։ Հա։ Լավ, ինձ թվում է բայելեցիք Հովհաննես Մարգարյանի։ Դե որ իմ անցանք առաջ։ Դեսել իմ տեքստն է, որ իր մասին գրել էի, վիդեոն սկսեց դիտարկվել որպես արվեստի նոր դեմ։ Ոնց որ նամում պայքներ ասում, բանը, կաթոդներով մենք էկրանի վրա նկարում ենք։ Ուրեմն, ինչ է նշանակում նոր ձև։ Դա նշանակում է, որ վիդեոն ունի որոշակի հնարավորություններ պատկերի հետ աշխատելու համար։ Հա, և սկսեցին տարբեր տեսակի էքսպերիմենտներ անել դրա հետ։ Ամենակարևորը, որ հանդիսանում է վիդեոյի առանձնահատկություն իր տարբերությունը կինոյից, դա այն է, որ տեսախցիկից կամ վիդեոպրոյեկտորից то есть տեսանյութը փոխանցում է էկրանի։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև դուք հասկանում եք, որ լուսանկարը սիմուլտանություն չունի, այսինքն contemporary չէ, հիմա չէ, բանն է, նույնը վերաբերում է ֆիլմին, դուք հասկանում եք, որ ֆիլմը նկարել ավարտել են, դեր ցույց են տվել։ Սա իմ դիալոց և իհարկե ասենք հերթատեսությունը, ռեպորտաժը նկարումը վերջացումը ուղարկումը։ Հիմա իհարկե մենք այդպիսի աշխարհում չենք ապրում, այսինքն հիմա բաներ են, չէ՞, օրինակ ուղիղ հաղորդումներ կան, բան կան եւ այլն, այնպես որ դու կարող եք զարմանալ, թե դա մեծ հայտնագործություն է, բայց կապես այդ վիդեոյի այդ հատկությունը, որ ինքը նախ եւ առաջ պետք է ձեզ ասեմ, այդ հատկությունը նշանակում է մի շատ կարևոր բան, որ վիդեոն չի աշխատում պատկերի հետ որպես այդպեսի, այսինքն իր համար հետաքրքիր է պրոցեսը, հասկանում եք, ինքը պրոցեսային արվեստ է, օրինակ ասենք Պիտեր Կամպոսի այս գործը, ինտերֆեյսը, ինչ ենք տեսնում, էսի են ժամանակվա բաներն են, պրոյեկտորն է, հետևում դուք տեսնում եք նկարողին, և տեսախցիկը տեսնում եք, ուրեմն, և այնտեղ էկրան է դրված, հիմա, երբ որ դուք շարժվում եք, ձեր պատկերը կարող է ինչ-որ չափով, չէ, իրար վրա գա, կարող են առանձնանալ, և, ասենք, այցելուն սկսում է կառավարել, ոնց են ասում իր պատկերը, ուրեմն, այս վիդեոները կարելի է ասել ոչ մի բանի մասին չեն։ Վիդեոն պատմում է ինքն իր մասին, և այս առումով ինքը ցույց է տալիս, թե ինքը ինչ կարող է անել, և այդ առումով, ասենք, և իհարկե, ասենք, դրանից մեկը, երևի գիտեք այդ նշանավոր այդ ձևն է, չէ, որ բանն, ասենք, որ կարելի է բան անել, ասենք, մի 5 վայրկյան ուշացումով ցույց տալ պատկերը։ Իսկ, օրինակ, բանը, երբ որ դու կինո ես նայում, չէ, նստում ես, բանում, կինոդահլիճում, մթությունը, դու, ուրեմն, ոնց ես նայում, դե երազի նման, չէ, այսինքն, հա, երազի նման ես նայում, այսինքն, սկսում ես նույնանալ էկրանի վրայի գործողությունների և կարծես քո ժամանակ ընթանում է բանի հետ միասին, քո ժամանակ ընթանում է այդ կինոյի, հա? Այդ պատկերը, որ մի քիչ հետաձգում ես, առաջացնում է ներկան հենց այս վարկյանը մի անգամից որպես անցյալ տեսնում է։ Հա։ Որ մի քիչ հետանում փոշարժում ես։ Հա, բայց այդ ձևով դու ոնց են ասում, կարողանում ես զգալ ներկան ու անցյալը, միասին, շատ կարևոր է, որում ոչ թե հեռավոր անցյալ, այլ հիմիկվա,
կինոյի մեջ օրինակ այդպես չի։ Դու պետք է նույնանաս, չէ՞, կինոյի ոնց են ասում այդ ժամանակային այդ ինքը թելադրում է քեզ, ոնց պետք է հա, դու քեզ պետք է ենթարկես այդ ժամանակային այդ բան։ Եթե իդեալական դիպորտես, եթե վերլուծելով ես նայում Դե վերլուծելով նայում են օրինակ վիդեո արտիստները, որոնք կարող են վերցնել, ասենք կինոնկարից մի փոքր հատված եւ այն ձգել, որպեսզի դու սենց մանրամասն տեսնես, թե ասենք 5 րոպեն ձգում են մինչև 1 ժամ կամ ավելի, եւ դու մանրամասն տեսնում ես այնտեղ ինչ է կատարվում։ Այսինքն վիդեո արվեստի առանձնահատկություններն են, որ ինքը փորձում էր նաեւ ասենք կինոյի եւ մյուս բաների ասենք այդ ժամանակային այդ ոնց են ասում քրոնոտոպը ուշում խախտել Վուդի եւ Ստեյն Վասիլկաները, չեխ էին, որոնք տեղափոխվել են ինչպես Օրխոլը Չեխիայից, Դեն Գրեմը, Ռոբերտ Կահենը, Պիտեր Կամպոսը մի քանի գործեր ցույց տվեցին, դրանք բան են համարում։ Սա կոչվում է image processing։ Այսինքն նշանակում է կերպարը փոփոխության մեջ։ Որտեղ ոչ թե դու պարզապես հաղորդում ես, այլ իրան դնում ես որոշակի փոփոխության process-ի մեջ։ Կոնցեպտուալ վիդեո արտ։ Նու ձեզանից շատերն են ներկա եղել, չէ՞, կոնցեպտուալիզմին նվիրված բանին, եթե հիշում եք, կոնցեպտուալիզմը եւ վիդեո արտը փաստորեն համարյա նույն ժամանակներում էր 60-ականների ինչպես ասեցի, հիշեցնեմ, որ կոնցեպտուալ արվեստում ստեղծագործության գաղափարը կոնցեպտը ավելի կարևոր է, քան դրա ֆիզիկական արտահայտումը։ Կոնցեպտուալ արվեստը դիմում է ոչ թե հուզական, այլ մտավոր ընկալմանը։ Ուրեմն կոնցեպտուալ արվեստը ինչպես մենք կարող ենք արտահայտել, ինչպես վիդեո արտը կարող է լինել կոնցեպտուալ։ Դա առաջին հերթին ուրեմն իրեն արտահայտում է այսպես կոչված վիդեո պերֆորմանսի ժանրում։ Ուրեմն նախավարաջ ինչու համար նախավարաջ պերֆորմանսը, որ հանդիսանում է կոնցեպտուալ արվեստի կարևորագույն մասը, եւ վիդեոն առաջինը ինքը կարող է զբաղվել, ասենք, պերֆորմանսի բանով, ձայնագրությամբ, արձանագրությամբ եւ այլն։ Հա։ Իսկ դա նշանակում է, որ օրինակ ասենք ինքը արդեն որոշակի տեղում եւ պահին չի տեղի ունենում, այլ վիդեոյի շնորհիվ ինքը ձեռք է բերում մի որոշակի ոչ նյութականություն։ Այո, պերֆորմանսի այդ արձանագրության շնորհիվ ուրեմն արդեն կարծես թե հանդիսատեսը սկսում է տեսնել այդ կոնցեպտի զարգացումը։ Այդ ռադիկալ պերֆորմանսները ուրեմն հաճախ կրկնել հնարավոր չի։ Ուրեմն վիդեոն այստեղ գալիս է օգնություն արվեստագետին, ինքը ձայն արձանագրում է այդ տեսակի բաներում։ Օրինակ, ձեզ բերեմ, վիդեո ռադիկալիզմը փորձում է ագրեսիվ կերպով ազդել ուրեմն բանի վրա, հանդիսատեսի գիտակցությանը վրա, ուրեմն ցույց է տալիս տրանսգրեսիա, այսինքն թույլատրելի սահմանների խախտում, ուրեմն այս առումով կարելի է հիշել Վալի Էքսպորտին, Մարինա Աբրամովիչին, Մայք Քելին եւ այլն։ Եթե մենք ուզում ենք բան անել, այսինքն ասել, թե կոնցեպտուալ վիդեո արտի ուրեմն հիմնադիրներից մեկը պետք է համար Վիտո Ակոնչին։ Վիտո Ակոնչին ինքը արվեստագետ չի, նույնիսկ պոետ, եւ մի անգամ արտադրության ժամանակ ասեց, թե ինչու ինքը չի սիրում արվեստը։ Եվ իսկապես ինքը 80-ականներին
դադարեց զբաղվել արվեստով եւ սկսեց ուրբանիստական ծրագրեր մշակել։ Հա։ Եվ ուրեմն կարելի է ասել, որ Վիտո Ակոնչին սկսեց կիրառել բանը, Սոդևիտի սկզբունքը, այսինքն պլանավորում եւ կրկնություն։ Օրինակ ասենք Լրտեսում ֆիլմը 69 թվականին ինքը բան էր անում, ուրեմն ինքը 23 օր շարունակ հետևում էր նույն մարդուն, իհարկե ասենք տուն չէր մտնում, օֆիս չէր մտնում, բայց հետևականորեն անում էր այդ գործողությունը։ Հա։ Ուրեմն ինքը այդ վիդեո ռադիկալիզմի ներկայացուցիչներից մեկն է, որովհետև ինքը սեփական մարմնի պլաստիկ հնարավորություններ, սահմանային հնարավորությունները եւ դրանք ֆիքսում եւ հա, իհարկե։ Եվ իհարկե ասենք պետք է հասկանալ, որ այդ վիդեո ռադիկալիզմը իմաստ ուներ։ Ինչն է դրա իմաստը, որ նախ եւ առաջ եթե վիդեո արտ ես անում, չէ՞, վիդեո բանը, հաստատությունների ուրեմն բռնակալություն։ Որովհետև պետք է ձեզ ասեմ, որ 60-ական թվականներին այնուամենայնիվ բոլոր, ասենք, այդ արվեստի հաստատությունները շատ բացառող էին տրամադրված կոնցեպտուալիզմի դեմ, վիդեոարտի դեմ եւ այլն։ Մյուսը դա արվեստի շուկայի պատվերն էր, որովհետև պարզավորեն ժամանակ արվեստի շուկան ինչ էր պատվերում։ Ну, ինչ որ մի абստրակցիաներ եւ այլն, այս առումով պետք է հասկանանք, եւ իհարկե փոփ մշակույթից այդ գերեշխանությունից։ Օրինակ, ասենք իրան նշանավոր ակցիաներից մեկը, Ակոնչին 20 րոպե, ուրեմն թքում է իր ձեռքի մեջ եւ խոսում է բանի մասին։ Արվեստը որպես մարդու բնական գործառույթ, ինչպես թքելը։ Հա։ Այս աշխատանքը, որ դուք տեսնում եք, կոչվում է Քայլ, իր առաջին աշխատանքներից է, ինքը բարձրանում էր տաբուրետկայի վրա, ուրեմն րոպեում 60 անգամ եւ իջնում էր, մինչեւ որ արդեն չէր կարող։ Եվ ինքը գրանցում էր, թե այդ օրը քանի անգամ այդ տաբուրետկայի վրա բարձրացել եւ իջել։ Հա։ Ես կուզենայի այսի ցույց տալ։ Ինչ է։ Հա։ Այս բանկանն է։ Սա բան ֆիլմը շատ կարճ։ Ահա, այնտեղ կտեսնեք իր աշխատանքների շատերը։
Այս իր աշխատանքներից եմ, որպեսզի դուք հասկանաք։ Տեսել եք, չէ՞։ Չէ, դիգիտես ինքնանույնականացման խնդիր կա, որ բան, այս մատը պետք է ինքն իրեն ցույց տա։ Քանի րոպե կարող է դիմանը։ Հասկանում ես դա։ Այսինքն քանի դեռ մատը պահել է, ինքդ կովրակես պահել ես, այդքանով դու նույնականացել ես։ Բայց քանի րոպե կարող ես դա մնել։ Դի իր մոտ 10-20 րոպե։ Նու ստում հետո տոնը կնայեք իմ չևեր։ Հա։ Խնդիր կա, որ մարդկանց ընկալում է հերոստացույց հետ կապված, որ ինքը պատոհանա դեպի այլ աշխարհ։ Հա։ Այդ վիդեոարտիստներ կային, որ կոտրում են Իհարկե։ Նու ցույցը տալիս նաև մարևոտ չէ, դե պրինցիպի ասենք ինքը ցույց է տալիս ինքնի։ Հա։ Ուրեմն Բրյուս Նաումանը, ուրեմն երևի կարելի ասել 20-րդ դարի երկրորդ կեսի չգիտեմ, ամենատպավորիչ, ամենախորը բանն է, ուրեմն արվեստագետներից մեկն է, եւ այստեղ կարելի ասել իր առաջին հայտնագործություններից մեկը հետևյալն էր, որ ինքը ասեց, ես արվեստագետ եմ, չէ, այո, ես արվեստանոցում եմ, չէ, այո, ուրեմն ինչ էլ անեմ դա արվեստ է, պարտադիր ոչ որ անպայման նկար եմ, ինչ էլ ես անեմ դա կլինի բան, ուզում եմ ասել, հա, դա էլ հենց բանն է, հանդիսանում է արվեստ, որտեղ արվեստագետը կարելի է արվեստանոցում, ինչ անում, պետք է կարևոր չի, հա, դե օրինակ սովորաբար, դե օրինակ ասենք, բանն էր, մի այսպես վիդեո ունենք, արտլաբով, հովոյի արվեստանոցում տամ խմում են, չէ, թե որտեղ են խմում, Չէ, դրանից առաջ մի հատ էլ են արել, որ պրոտը խմում էին, հա? Կենացները չէ, արտլաբի առաջին բաներից մեկն էր, վիդեոներից մեկն էր, լավ, բայց էդ էլ կարելի է համարել, որ եթե արվեստանոցում խմում են, ուրեմն դա էլ կնես արվեստի գործը, բայց այստեղ ես ճիշտն ասած բան արեցի, հա, ես շատ եմ սիրում այս գործը, հա, նու սովորաբար իրանք այսպես տղամարդկին հարաբերությունների մասն է խոսքը գնում, բայց այստեղ ինչ եք տեսնում, երկու էկրանա, բանը, 90 աստիճանի տակ, գլխին հագցված է այդ փաթեթը, հա, եւ ուրեմն այսպես սադոմազոխիստական ինչ-որ տպավորություն է թողնում ինքը, որտեղ մարդիկ այնտեղ ռեալ խեղդվում են, բայց ինքը ոնց ձեզ ասեմ, երևի ասենք, որ նայում ես, հասկանում ես, որ ոնց կարելի է այդքան մինիմալ ձևով մարդուն բացատրել, թե ինչ բան է շնչառությունը։ Այսինքն երբ որ դրա համար կներեք էսի արանքներ ընկել, նու Բրյուս Նաումանը իհարկե հայտնի է և իր այցեքարտերից մեկն է բանները, նեոնային պատկերները, հա, և իհարկե ասենք առաջային նեոնային պատկերներ, որ ինքը հնարեց, այդպես բավական էրոնիկ նպատակներով, այսինքն կախեց իր արվեստանոցի դռանը, կարծես թե ծաղրելով այդ
առևտրային այդ խանութների հագովազդային բաները։ Այս իրավնանշանավոր վիդեոինստալացիան է, ուրեմն դուք տեսնում եք, ինչ եք տեսնում, իրար վրա շարված 6 մոնիտոր, ուրեմն 3 պրոյեկցիա է, այստեղ երկուսն է երևում։ Մարդու գլուխը, որը պատասվում է մեծ արագությամբ, տարբեր ուղղություններով, եւ գլուխը երգում է «Գերակրեր ինձ, կեր ինձ, մարդաբանություն, օգնիր ինձ, վեր պատճառիր, սոցիոլոգիա», այդ ֆրազները։ Ուրեմն ինքը գտնում է ներսում եւ ոնց են ասում, այդ տեսարան այնքան տպավորիչ է, որ նու հա, հեսա կտեսնենք, խնդիրը ինչի մեջ է, հա, խնդիրը ինչի մեջ է, քեզնից բան է խնդրում, բայց դու չես կարող, ասենք թե, մարդը խնդրում է կերակրել ինձ, կամ վերք պատճառել եւ այլն, կարող եք արդյոք դա անել, ինչու համար, այստեղ մենք պետք է գանք ոնց է լինի, ասենք թե իր բոլոր աշխատանքները, վիդեո աշխատանքները հատկապես, դրանք դիալոգներ են, ինչու, որովհետև այսպիսի բան ուներ, Նաումանը, իր ներսում այդպիսի զգացողություն ուներ, նա ասում է, իմ աշխատանքը բխում է հիասթափության զգացումից, որը կապված է մարդկային գոյության բնույթի հետ, եւ այն փաստով, որ մարդիկ հրաժարվում են հասկանալ այլ մարդկանց։ Ես իհարկե չեմ կարծում, որ կարող են փոխել դա, բայց այն իսկապես պատմության շատ հիասթափեցնող այդպես տեղերից է էլի։ Ուրեմն, երբ որ իր գործերն անում է, բանը, բրզնաում են իր գլխում երաժշտություն է լսում, որտեղ ինք ասում է, եթե նույնիսկ երաժշտություն չեք տեսնում, այդ երաժշտությունը կա։ Մյուսը, ինքը, օրինակ ասենք, բառերի արվեստագետը։ Ինչի համար բառերի։ Իրա վրա ինքը շատ է ուսումնասիրել Լյուդվիգ Վիտգենշտեյնի լեզվական խաղերի տեսությունը եւ այլն։ Զուր չի հետազոտել, որտեղ ինքը ուզում էր հասկանալ, էլի, ասենք, ինչու այդ չհասկացվածությունը գոյություն ունի։ Եվ իսկապես օրինակ ասենք, թե կարող է արվեստագետ այնպես անել, որ մարդիկ սկսեն իրար հասկանալ։ Դուք կարող եք խոսել անընդհատ այդ, որ մարդիկ իրար չեն հասկանում, բայց փոխել հնարավոր է դա։ Այս ուրեմն իր վաղ աշխատանքներից մեկն է։ Ուրեմն մի քիչ կարելի առաջ մնել։ Այստեղ ամենալավ տեղն է, մութ էկրանը։ Նու հասկացաք, այս մեկ րոպեն բաց ենք թողնում։ Լավ։ Այստեղից է սկսում։ Ուրեմն մոտավորապես սա է։ Lip sync։ Այդ երկու բառերը մոնոտոն արտասանվում են, որտեղ ինքը փորձում է հասկանալ, թե ինչքան երկար ինքը կարող է այդ երկու բառերը արտասանել։ Նու, էսի որ նայենք մինչև վերջ, սնես վերջ հետարքիր է միշտ էլի։ Հա։ Լավ, ուրեմն ավելի ուշ աշխատանք դնենք, որը ավելի կարճ է և ձեր դուրգը ավելի շատ կա, նիստեղում է։
Սա Tate գալերեայի, ասենք այդ համառոտ բաներից մեկն է։ Նույնիսկ աշխատանքն է հայտնի։ Basically works with ones that are reading the forms together, trying to find places between the cracks in the art forms, and I think it continues to this day. Սա իր առաջի գործն է կոչվում բան, այո, ցավոք սրտի, իմ դիալուց է, ցավոք սրտի, այո, էսի են նշանավոր իր բանը, մանիֆեստն է, այդ լուսանկարը որ կար ֆանտանը, բանն է, ինքը արել է 66 թվականին, բայց լուսանկարը կորել է, ստիպած 70 թվականին իր ակցիան կրկնել է։ I met Gracie this summer in
Ջալից ինքը շատ լավ, նաև մինիմալիստ բաներ ունի, քանդակներ։ Հա? Հա։ Լույսի և ձայնի Ստրինք ասում է, որ երաժշտություն մեծ դեր է կատարում։ Կանայք են, բայց հարցը կայանում են բանին, որ ասենք նախավարաչ ինքը հիշեցնում է մի հին, ասենք նախնադարյան, այդպես բաննա, ինքը հին նախնադարյան ռիտուալ է ներկայացնում։ Այսինքն մի ռիտուալ, որը կատարվում է ասենք ենքան հին, որ մատրիարխատի ժամանակ, որովհետև տեսեք, օրինակ, շատ կրոններում, չէ, կրոնի սպասավորներ կարող են լինել միայն տղամարդիկ, կանանց ներկայությունը չի կարելի, և այստեղ, հա, սա կարծես թե ասենք արդեն, որտև ինքը աշխատում է անգիտակցականի հետ, իսկ հա անգիտակցականի հետ, իսկ անգիտակցականում այդ ոնց են ասում, այդ անգիտակցականի մեջ ոնց ես բացատրեմ, մեր վախերը, սարսափները եւ այլն այնտեղ են համբարված։
այնտեղ են ամբարված, եւ ինքը միշտ հանդիս է գալիս կնոջ տեսքով։ Հա, ես ասեմ ձեզ, լավ, մի քիչ էլ գնանք, մենք Կարյանին հիշեցինք, հետո էլի մի քանի արվեստագետ կան, Valley Export-ն է, իհարկե ասենք ամենա այդպես ուրեմն ֆեմինիստական արվեստի հիմնադիրներից է, սա իր նշանավոր ակցիաներից մեկն է, այստեղ արկղա դրած, որտեղ որը օրինակ անցորդները կարող են իրենց ձեռքը մտցնել եւ շոշափել Valley Export-ի կրծքերը, որտեղ ինքը բացատրում էր, որ արվեստագետի մարմինը դա արվեստի գործ է։ Էսի Մարթա Ռոսլերն է, շատ էլի ֆեմինիստական արվեստի, սա շատ նշանավոր բան է, գործ է հանդիսանում, ուրեմն կոչվում է սեմիոտիկա, խոհանոցի սեմիոտիկա, եւ ինքը ասենք բացատրում է, ասենք դանակ բանն եւ այլն։ Խոհանոցային հերթաշոուների պարոդիա է ինքը հանդիսանում, եւ իհարկե ասենք թե ինքը ֆեմինիստական գործ է, այսինքն այդ գենդերային բաժանումը, իսկ ուզենայի մի րոպե գոնե նայենք, 6 րոպե է տևում, բայց ես ուզում եմ պրոստը մի րոպե անով գոնե դրվակ նայենք, հա, լավ, եկեք ստեղ դնեմ մի անգամից։ Մի տեսակ ինքը այնպես անում, որ ասենք չէ բանը, խոհանոցը հանդիսանում է ամենաընտանեկան, այդպես լավ տեղն է հանդիսանում, բայց ինքը ասենք այնտեղ չարագուշակ ինչ-որ մթնոլորտ է մտցնում, ասենք այդ իր կտրուկ շարժումներով, չգիտեմ, ձայնի միջոցով եւ այլն։ Հա, դրա համար ասենք սա իհարկե այս հանգամանքներն են կարևոր, որ ինքը ոչ միայն ասենք այդ բաները փաստորեն դեկոնստրուկցիա է ենթարկում այդ առումով եւ դրա համար մենք էլ չենք շարունակ ընկերներ ջան։ Մարինա Աբրամովիչը սերբ հայտնի բան հանդիսանում եւ իհարկե ասենք պերֆորմանսի վարպետ է հանդիսանում, այս աշխատանքը արված է 77 թվականին իր ընկերոջ հետ, օրինակ այդ պերֆորմանսի էությունը կայանում էր, որ երկուսով շնչում են, չէ, որ իրանք ոնց են ասում, սիրածներ են, շնչում են իրար օդը, մինչև որ չեն սկսում խեղդվել։ 97 թվականի գործն է, որ Վենետիկում ստացավ առաջին մրցանակ, այո, ինքը ակտուալ է, որովհետև այո։ Ինչ? Հա, հատկապես երբ որ բանն է, մեր պաշտպանության նախարարությունը ցույց է տալի ադրբեջանցիների դիակներն, ասում եկեք տարեք։ Հիշում ես այդ որը բանը YouTube-ում դրվեց ու բան արեց, YouTube-ը արկելեց։ Մեր պաշտպանության նախարարության արվեստի գործը։ Գիտեք, օրինակ, ասենք ինչի համար է Բալկանները հանդիսանում, Բալկանները ինչի համար հանդիսանում այդ տեսակ պատճնավտանգ տեղ։ Դա իհարկե ասենք օսմանյան ժառանգությունն է, որը հետևանքով ասենք, չգիտեմ, օրինակ ալբանացիներն ու սերբերին չեն կռվում, որովհետև ասենք թե
Օսմանյան կայսերությունը, ասենք, բաներ արել, չէ, էթնիկական սահմաններ փոխեց, էթնիկական, չգիտեմ, բաներ արեց, փոփոխություններ կատարեց։ Երբ այսօր նայում եմ բաները, այս տարի ֆիլմերը ֆիլմ են բաց թողել, կոչվում է Միրատվորից։ Շատ հետաքրքիր ֆիլմ է, պատմում է ՄԱԿ-ի բանի մասին, ՄԱԿ-ի խաղարար մի կնոջ մասին եւ ցույց է տալիս Էրդողանի Թուրքիա, որտեղ փաստորեն տերորիստական նեոնացիստական երկիր է հանդիսանում, եւ իհարկե սյուժեն էլ շատ հետաքրքիր է, ինքը պատմում է, թե ինչ տեսակի հալածանքների ենթարկում քրդերը Թուրքիայում, եւ իհարկե ասենք, թե տարօրինակ չի, որ այդ ֆիլմը բավականին բարձր ռեյտինգ ունի, բայց այդքան մինուսներ է ստացել ռուս հանդիսատեսի կողմից։ Մենք որ կտեսնենք լայքեք։ Չեմ ասում նայեք, կարող պրոստը լայքեք։ Չեշ, ես չգիտեմ, որ ֆիլմերը այդ տեսակի ուժեղ խնդիրներ ունեն թուրքերի հետ։ Ինչպես կարելի է օգտագործել վիդեո։ Օրինակ, ասենք, թե շատ արվեստագետներ դա օգտագործում են ինքնաարտահայտման համար։ Եվ այդ տեսակի ինքնաարտահայտվող արվեստագետ Հարություն Սիմոնյանն է։ Սա իր լավագույն վիդեո պերֆորմանսը, ասենք, այնտեղ բանն է, վազելինն է, լցված, եւ ինքը փոխում է քայլել ու պահել հասարակությունը, երբեմն իր մոտ ստացվում է պահել, երբեմն ինքը իհարկե դեպք ընկնում է, բավականին, եւ մյուս գործը, որ այդպես ավելի պատմողական գործ է, ես պրոստը սա է, Եվ շատ կուզենայի, որ մեկնաբան է իր։ Ես։ Մանկության հետ է կապված, իհարկե։ Ասեղնագործությունն է, Ну, նախաբարար, ինչու ենք մենք ասում, որ ինքնաարտահայտվելու, ասենք, բանը, որովհետև, ինչպես ասեմ ձեզ, էլի, մենք ապրում ենք մի դարաշրջանում, երբ որ մարդկային անհատական ինքնությունը, ուրեմն գտնվում է անորոշություն վիճակում, դա լինի ազգային նույնիսկ ինքնություն, նույնիսկ ասենք, թե ես կասեի, որ հատկապես արվեստագետների մոտ գոյություն ունի տեսակի, ուրեմն ճգնաժամ։ Հասկանում եք, ինչու, որովհետև մարդիկ, օրինակ ասենք, 60-ական թվականներին Հայաստանը վերցնենք, չէ՞, բոլոր գիտեն, թե ով է նկարիչը։ Ով որ նկարիչների միության անդամ։ Բոլորը գիտեն, թե ով է գրող, ով որ գրողների միության անդամ։ Ասածները ըստ սահմանման չէին կարող լինել։ Իսկ հիմա տեսեք, որ օրինակ ասենք, թե այդ տեսակի բաններ,
ինքնությունը հաստատող չկա։ Եվ այս առումով ինչա օրինակ ասենք բան անում։ Եվ այդ դրանցից մեկն է, որ այդ երբ որ խոսում է բանի մասին, ոնց են ասում, տեսեք տարիքային չէ, ինքնություն գոյություն ունի։ Ես չափահաս մարդ եմ, կամ ես երեխա եմ, գոյություն ունի, ասենք, սեքսուալ անորոշության բանը, զգացողություն։ Իմ ջանուց օրինակ շատ հետաքրքիր է, որ օրինակ երեխաների մոտ չէ, իրանք չունեն սեռական պատկանելության զգացողությունը, չէ՞։ Պապան ասում է դու աղջիկ ես, մաման ասում է դու տղա ես։ Չէ՞ որ երեխային ասել դու տղա ես կամ աղջիկ ինչ որ բանն է, էլի։ Հա։ Եթե սեքսուալությունը դիտարկվում է որպես սոցիալական երևույթ, ոչ թե ֆիզիոլոգիական, այստեղ լիքը հարցեր առաջանում։ Հա։ Չիկանից կարա դուրս գա ու հաստատել սեքսուալություն կարող առաջին։ Չէ, դե բանի միջոցով, պաչկա հագնելու միջոցով ինքը չի արտահայտում, կներեք, այն բանը, որ ինքը ուզում է անպայման այդ շորը հագնի։ Երևի ցույց է տալիս այդ իր ներքին տվայտանքը հարցը ինձ հետ է, որ հա? Հա, իհարկե ասենք, թե այդ բանը գոյություն ունի, հա, դասերակցական այդ էլեմենտը կա, բայց ես հենց սկզբից, ընկերներ ջան, էլի, հենց սկզբից ձեզ զգուշացրեցի, որ օրինակ, ասենք, հերթատեսությունը կամ բանը, կինոմատոգրաֆը, չէ, հատկապես, ոնց են ասում, մասսայական բանի համար, իրանք միարժեք մեկնաբանություն են պահանջում։ Վիդեոն հակառակը, ասում է, նստեք մտածեք, ոնց կարող եք մեկնաբանել։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ, որ վիդեոյի պատկերը հենց դրա վրա է աշխատում։ Վիդեոն պարադոքսալ է, ոչ թե Այսինքն պատկերի մեկնաբանությունը հենց դրա համար, ասենք մենք կարող ենք ասել, որ ինք contemporary art է։ Ինչու՞, որովհետև այստեղ շատ կարևոր է, որ դուք դրա համար ասացի խնդրում եմ մեկնաբանի, եթե լավ իմաստով է ասում, հա, որ իրականում ասենք թե վիդեոն պահանջում է ակտիվ մեկնաբանություն։ Ոչ թե ասենք գնաց նայես, ոնց որ այս սկզբում ասեցինք, կարծացիք թե չէ, որ պիտի նայես ասենք, հա, ինձ զվարճալի տեսարանն է, կամ ինձ սիրում բծեր ու բծեր գծեր, չգիտեմ ինչեր է։ Դրա մեջ չի վիդեոյի էությունը։ Հարցն է, որ ինքը փորձում է խուսափել պատկերի ապրանքայնությունից։ Հա, հա։ Ապրանքայնությունից, այսինքն երբ ինքը որոշակի ինչ-որ մի բան է ներկայացնում։ Հա, հա։ Ինքը որևէ բան չի ներկայացնում։ Այդ ապրանքայնացնում ասելով դա նկատի ունի։ Ինքը իրենց որևէ բան չի ներկայացնում։ Դուք եք, որ ձեր մեկնաբանության ստեղծում եք։ Հասկանում եք։ Այսինքն, եթե ստեղծագործ մարդ եք, նայում եք վիդեոյին, եւ ձեր մտքում ասենք ինչ-որ ասենք ակոնչի տարբեր տեսակի աբսուրդ բաներից ձեր գլխում մտքեր են առաջանում, ուրեմն բանը ոչ թե այդ բանի մեջ է, այդ վիդեոյի մեջ է էությունը, այլ այն, որ ձեր գլխում ինչ-որ բաներ առաջացան, որտեղ պարզ ասենք, թե Բրուս Նաումանի այդ նշանավոր վիդեո ինստալյացիան որ ցույց տվեցինք, պարզ է, որ ոչ մեկի մոտ նույն բանը չի առաջանում, միարժեք որևէ զգացողություն չի առաջանում, տարբեր մարդկանց մոտ տարբեր ուրեմն բաներ են առաջանում, հա, դրա համար մենք ցույց տվեցինք Հարություն Սիմոնյանին, հա, եւ իհարկե ասենք, թե կուզենայի մեկ ուրիշ արվեստագետի մասին, գեղանկարիչ Դիանա Հակոբյան, ինքը բանն է, դե Դավիթ Կարյանը մահացավ,
իր կինն է եղել, կարելի ասել, ու ես շատ եմ հավանում իր ուրեմն վիդեոները, ամեն մի վիզուալ ռեպրեզենտացիա լինել քանդակ լուսանկար ֆիլմ լեգիտիմացնում է մշակույթի մեջ իշխող գաղափարախոսությունը, այն ոչ թե ինչ-որ բանի ներկայացում է, այլ ինչ-որ մեկի համար ներկայացում։ Էլեն Շոուտերը այն միտն է արտահայտել, կինը արվեստում խոսում է երկու ձայնով, մեկի իշխող գաղափարախոսության և երկրորդը այն ինչ կապված է ուրեմն կնոջ զգացմունքների և մտքերի հետ։ Հասկանում եք, չէ՞։ Օրինակ տղամարդը այդ տեսակի միարժեքություն ունի, ինքը խոսում է միշտ իշխող գաղափարախոսության լեզվով, դե կլինի պատրիարքալ, ազգայնական եւ այլն։ Բայց կինը փաստորեն միշտ իր մեջ այդ երկրորդ ձայնն էլ ունի, էլի, որը գաղափարախոսական չի։ Դրա համար ես կուզենայի այս հրաշալի աշխատանքը նայեի։ Ուրեմն 80-ական թվականներին, երբ որ բան եղավ, այս տեխնիկական միջոցները թվային տեխնոլոգիաների շնորհիվ շատ զարգացան, կարճ ասած արտշուկան հեղեղվեց վիդեո աշխատանքներով եւ այլն, քանի որ տեխնոլոգիան թույլ էր տալիս, մարդիկ շատ խուճուճ աշխատանքներ էին անում, ուրեմն քանի տարի առաջ որ բան եղավ, այս Black Չորնի ящик էլի տանով ցուցահանդես եղավ տետում, ուրեմն ինչ էր այնտեղ ժամանակակից արվեստագետներ են, որոնք իրենք ներկայացնում էին պարզ աշխատանքներ։ Էսի Բիլ Վիոլան կարելի համարել որ բան ամենապոստմոդեռնիստ բաների վիդեո արտիստների մեջ ոչ միայն այդ բանի համար, այլ որովհետև ինքը դիմում է, օրինակ ասենք դասական մեդիաներին, եւ օգտագործում է վիդեոյի հնարավորությունները, որպեսզի այն ինչ որ տպավորիչ էր, դառնա, այսպես ոնց ասեմ, դառնա վիրտուալ, դառնա իլյուզոր, դառնա բան, ոնց են ասում, եւ այդ առումով մյուս կարևոր հանգամանքը, այդ որ ինքը իլյուզիայի մեծ վարպետ է հանդիսանում, մյուս կարևոր հանգամանքն է, որ ինքը դիմում է, ասենք, անցյալի ժառանգությանը, այսինքն ու կարելի ասել, այդ ոնց են ասում, աժիշե կարտինն է տենց բան է, նակինքը վերցնում է, ասենք, վերածննդի մի գործ եւ բանը եւ վիդեո է սարքում դրանից եւ այլն ինքը իհարկե ոչ միայն դիմում է ասենք թե վերածննդի եւ այլն նաեւ բուդդիզմ, սուֆիզմ, չգիտեմ, իսլամ, մուսուլման եւ հատկապես իրան հետարկում է միստիցիզմը։ Հա։ Եվ իհարկե ուրեմն սա ինչ-որ նաև պոստմոդեռնիզմն է, որտեղ ինքը աչքի ընկնում, իր թատերականությամբ, բեմադրվածությամբ իհարկե, եւ պետք է ձեզ ասեմ, որ ի տարբերություն մյուսների իհարկե Բիլ Վիոլան շատ ընդարձակ աուդիտորիա ունի։ Դիմա բանների արվեստի պատմության գրքեր կան, այնտեղ խանումները կան։ Հիշում եք։
ինքը ասում է, որ թե ինչու համար ջուրի իր համար կարևոր է։ Փոքր ժամանակ եկել է ջուրը եւ խեղդվել է։ Սա մի րոպեանոց է, եւ քանի որ բանն է, ինքը համարվում է այսպես հոգևոր ուղղության արվեստագետ, իհարկե ասենք թե եկեղեցիները հրավիրում են, որպեսզի ինքը այնտեղ ցուցադրվի։ Ինքը ասում է, որ կյանքը հիմա շատ երկար է տևում, իսկ մահը շատ արագ։ Հնարավոր չի վիդեոարտի մասին չխոսել եւ չխոսել ուրիշ մշակույթների, հատկապես այն մշակույթների, որ բավական հեռու են եվրոպական մշակույթից։ Շիրին Նեշատը, ուրեմն Ամերիկայում աշխատող իրանցի կին արվեստագետ է, որի աշխատանքները ուրեմն շատ հայտնի են ամբողջ աշխարհով մեկ, եւ ես կա կարծրատի, որ բոլոր արևելյան կանայք հնազանդ զոհեր են, բայց դա այդպես չէ։ Ես մերժում եմ այս պնդումը հնարավորին նրբանկատորեն եւ անկեղծորեն ցույց տալով, թե որքան ուժեղ են նրանք։ Ուրեմն այստեղ դրված է ինչ։ Ես ես հիմա ցույց կտամ։ Ուրեմն սա է։ Սա շատ հետաքրքիր դասախոսությունն է, գնում անգլերեն, բայց ինչպես տեսնում եք, բանը կա, ռուսական, եւ եթե ընդհանրապես տեքստն եք ուզում, ներքևում նաեւ իր ելույթի տեքստը կա։ Հուսով եմ, որ ձեր տուրը եկավ։ Լավ։ Մեր ժամանակը սպառվեց, հարցեր